Դուք ամեն տարի գալիս եք։ Դա սուրբ պարտականություն է, որ ես պարտավոր եմ լինել, այցելել, գլուխ խոնարհել, հիշել, ինչի՞ չէ նաև ողբ չասել, բայց ցավ ու կսկիծ ապրել։ Ինչի, որտեւ ինչքան անգամ հիշում ենք, վերհիշում ենք նման միջոցառումներին, օրերին, որ լինում ենք, մենք պարտավոր ենք մեր 1.5 միլիոն ազգի համար, իրանք ոչինչով մեղավոր չեն, որ մենք այսօր կենդանի ենք ու հիշում ու փորձում ենք վերհիշել ու վիշտ ապրել։ Բայց նաև կոչեր են հնչում, թե մի կուրացեք ցեղասպանությունը։ Մոռացողներ կան, որ Կան, իհարկե կան, կան, վերևից ներքև կան, որոնք տաք ու անկյուններում իրենք գիտեն, թե դա իրենց համար մշտական է, իրենք հավիտենական են, իսկ պաշտոնը, կներեք, իհարկե, փալան է, որ դրվում է մարդու համար, եթե այդ պաշտոնը ինքը այդ փալանի տակ լավ չի կատարում, վերցնում դնում են ուրիշի, բայց մեր մոտ մի քիչ ուշանում է, բայց ոչինչ, պիտի զինվենք համբերությամբ վաղվա համար։ Նաև խոսվում է խաղաղության պայմանագիր կնքելու մասին, Թուրքիայի հետ սահմանները բացելու, այս փուլում, այս պահին դա հնարավոր է։ Գիտեք ինչ, Անի խոսեք։ Ուր է այդ խոսքը կատարումը չկա։ Ուր է այդ խոսքը կատարում չունի։ Ես գիտակից մարդ լինելով, գիտության թեկնածու եւ այլն, կոնկրետ դեռ 88 թվականից, երբ Արցախյան շարժումը սկսվեց, մենք ամեն ինչ արեցինք եւ բացի դրանից նախկինները հաղթանակ տարան, 7 շրջաններ եւ այլն եւ այլն, ճիշտ է, զոհերի հաշվին, բայց տարածք չտվեցին։ Էս մի ամիս է Սյունիքում գնդակոծում են, մարդկանց արյունը ջուր են դարձնում, ուր է այդ պայմանագիրը։ Եւ Ալիև կոչվածը ամեն օր նոր ճնշող, նվաստացնող հարցեր է դնում ու 60-70%-ով հասնում է իր նպատակին ու խոսքին։